Պարոն Տեր-Թադևոսյան, բարև ձեզ։ Պարոն Տեր-Թադևոսյան, Իլոնա Նազարյան լրագրող ձեզ զանգահարում։ Պարոն Տեր-Թադևոսյան, մոտենում է հունվարի 28-ը բանակի կազմավորման 29-րդ տարելիցը։ Այս տարի մի քիչ մենք կոտրված ենք, ունենք 5000-ից ավել զոհեր, հազարավոր վիրավորներ, կորցված տարածքներ, եւ այս պարագայում ինչպես եք պատկերացնում, ինչպես ենք նշելու հունվարի 28-ը։ Թադևոսյան, բանակը անգամ Արցախյան երկրորդ պատերազմում, այս պատերազմում, մեր օրյա պատերազմում հաղթել է։ Այսօր որոնք են այն առաջնահերթությունները, որոնք բանակում պետք է իրականացվեն, որպեսզի ունենանք, ինչպես դուք զրույցի սկզբում նշեցիք, իսկապես մարդունակ բանակ, որպեսզի Աստված մի արասցե, եթե մի անգամ էլ պատերազմի վտանգ լինի, մենք կարողանանք հավուր պատշաճի դիմակայել հակառակորդին։ Մատակարենք
ունենանք այդ ուժեղ նորա տեխնիկան, ունենանք այն մարդիկ, որոնք մեր տեխնիկան ձեռքում կլանան աշխատասել, մեզ ունենք այդ հնարավորությունները, հնարավորությունները շատ մեշտ կողստեր ունեցանք, էլի, հնարավորությունները պետք է կամաց կամաց վերականգնել, որ նորից պետք է ունենանք այն ինչ, որ շերը պետք է մեզ դոկտորնայով մեզի ապահովանք ու մենք մեզի։ Պարոն Տեր-Թադևոսյան, Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը տարեսկզբին իր հարցազրույցներից մեկում նշել էր, որ մենք կկարողանանք շատ շուտով հետ վերադարձնել Հադրութը։ Ըստ ձեզ մենք կկարողանանք այսօրվա ուժերով հետ վերադարձնել Հադրութը, որքանով է իրատեսական։ Վիտալի Բալասանյանը ավտակա հետ կատարվի, բայց պետք ամենք մի քիչ ռեալ եղանք, ամենք, որ այդքան շուտ է չենք կարա, հնարավորություն չենք ունենա, բայց այդ ցանկությունը ունենանք է շատ լավ, առաջին ցանկությունը պետք ամենք ունենանք, երկրորդը նոր ինչ որ պետք է դրամար մենք ամեն ինչ պետք է ունենանք, ինչ որ պետք է ունենանք բանակ, մարդիկ, տեխնիկա, ոչմ, այսօրվա օրը հերոսական լիվերի մնակ ձևը չի, այդ գլխավորնա, բայց այսօր մեզ դեր է խաղում ամենաշիկոր զենքերը, Ձենքերը այսօր ուժը այն դարի առաջ առաջվա տարեկի չեն եղել, ինչ մարդը ինչի դեմա կրվում, կրվում այն նոր տեխնոլոգիայով, նոր զարգացած ձենքերի հետ, Ձենքերը հինի մեզի պետք է ձենքը ձենքի մեր զինվորը, թուրքի զինվորի հետ կարա հաղթի, բայց այդ մեր զինվորի դերը ձենքը չունենանք ես ու հավորվա ձենքը, դժվար ալ մեզ համար, ծանկություն ունեմ որ չէ Վիտալիկ Բալասանյանը այդ իրա կյանքը ու ծանկությունը ու տեխնիկան է այդ մեզի զինվորին հիմի մենք կորս շատը կորսում ենք, վերականգնողի նոր կաղաք մենք խոսանք շուշտապ էլի շուտվա էլի վաղվա էլի եպովվացինի, իմ կարծքով մի քիչ դժվարա խոսալ, ինչ ամենք շտապ կաղաք շուտ կարանք հաղթանակ։ Շատ լավ, որպես Շուշին ազատագրած գեներալներից մեկը։ Պարոն Տեր-Թադևոսյան, օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ Շուշին ադրբեջանական քաղաք էր, ձեր գնահատականը։ Շուշին ինձ համար ես ինձ հասեցին չեմ հանգել, հասեցին ոնց որ թե այդ խոսքերով ինձ համար ոնց որ աղմկցները ցավի վրա դառան է, էլի որտեղ ավելի մա գալիս ադրավա աղմկցնեն, շատ ցավալի են չէտես վանասում մեր ղեկավարը, գիտեք ինչ հայերը միշտ պարզվում են, միշտ պարզվում են այն քաղաքներով, որ մենք Բաքուն տեսինք, Բաքուին ընդանա չունի տեսին գրասելին, Երևանի մասին չեմ կարողսել, ինքը 1828-ի Նիկոլայի ժամանակ եկավ, ասել է գլինը գարշով, կիսա քաղաք է, այդ քաղաք չէ, հայկական քաղաքը
երկու քաղաքներ, մեկը Գյումրին էր, մեկը Շուշին էր։ Շուշին տեսանի պարզակը հետ երկու քաղաքներ, հայկական քաղաքներ։ Մեր հայկական քաղաքը Բաքուն է, մեր հայ հարսպարտիկ սարկեցին, բայց իրանք սխալվեցին, գրանին միշտում էին, ասենք մանտաշով միշտները մտազմները այդ քաղաքները կարելի է սարկել հայկական, բայց այդ հայկական չդարան, բայց Շուշին մեր հայկական քաղաքն է, Գյումրին ու հայկական մեր պապական է, սենց մեր այն ոնց որ ասենք մեր դրոշն է արել, մենք նիշում այդ Շուշով ինչքան տպարաններ ունենք, ինչ կերտեր, ինչ թատրոններ, ինչ մենք ունենք այն մարդիկ, որ ինչ պրославել է նաշու ստրանո, էլի, ասել որ ինչ Բաքուն Շուշին, մենք Շուշին Ադրբեջանը շատ տավալյա ու շատ սխալ բանա։ Պարոն Թադևոսյան, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, ձեր խոսքը զինվորներին, սպաներին, նրանց, ովքեր այս պահին էլ սահմանում են եւ մեր անվտանգությունն են ապահովում։ Ես իրանք ցանկություն առաջին հերթին առողջություն, առողջությունը իրանք երկու տեսակ, ֆիզիկի մորալն էլի, ինքը պետք է ֆիզիկական ենելու մորալն է։ Մենք մեր ազգը, մեր բանակը, մեր զինվորը համապատասխանում է այն ռուսական կերպարին, մեր ազգի կերպարը մենք պետք այսպես պաշտպանենք։ Հա, կռիվը տեղում են, բայց կռիվը զինվորը չի ղեկավարում, կռիվի կորուստները զինվորն է ստանում, բայց կռիվը հանում է, հաղթում է, կրում է այդ ռեկավարությունը, ու ռեկավարության զինվորի դերը իրար չեն ամպատացանում, բայց համար ես կրում է հատմեն կրվել ենք, ոչ իվահը մենք, ոչ որ Վիտալի Բաղասյանը ասում է, շուտով մենք երեք կայնորեք ու կարտենք, ես ծանգանում ու մենք շատ ենք սիրում մեր երկիրը, մեր ազգը, մենք միշտ պատրաստ ենք այդպես որ մենք ինչ այդ տանկ ինչ ապրեցնենք մեր ազգին, ամենա բարի, ամենա լավ, ամենա ինչ որ այսօր մեզի անհրաժեշտ այդ մեզ կառույցը, որ անում է բանակը, որ ազգի սիրում է, մենք մեր բանակին սիրել ենք, գրգրել ենք, ես ուզում եմ ինչ այդ բանակը պենսը մնա մեր ազգի մեջ։ Շնորհակալ ենք պարոն Թադևոսյան, ձեզ ևս առիթից օգտվելով շնորհավորում եմ Հայոց բանակի կազմավորման օրվա արթիվ և ցանկանում եմ ամենակարևորը քաջ առողջություն, որ միշտ մեր գլխից անպակաս լինեք։ Շնորհակալ եմ։